Գորիսում այս գիշեր դիմավորել են արցախցիներին տեղափոխող վերջին ավտոբուսները։ Ժամանողներին ծնունդ, հագուստ, բուժօգնություն են տրամադրել և ճանապարել տարբեր կեցավայրեր։ Չի բացառվում, որ առաջիկա օրերին դեռևս փոքր խմբեր Արցախից կժամանեն Հայաստան, սակայն հիմնական մեծ հոսքը այլևս դադարել է։ Շողակաթ հեռուստաընկերության թղթակից Գագիկ Հարությունյանի հաղորդմամբ ավտոճանապարհին և քաղաքում կուտակումները կտրուկ նվազել են, թեև կան մարդիկ, որոնք 3-4 օր առաջ են տեղ հասել և դեռևս կացարան չունեն։ Ըստ հումանիտար կենտրոնի տվյալների, մինչև հոկտեմբերի 1-ը Հակարիի կամուրջը հատել է շուրջ 100,500 անձ, 21,079 տրանսպորտային միջոց։ Համայնքային կենտրոններում 84,408 մարդ է հաշվարվել։ Հաշվարվածների մոտ 45% տեղավորվել է պետության առաջարկած կարճաժամկետ կեցավայրերում։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ժամանողների հետ հանդիպում և զրուցում են Սյունյաց թեմի հոգևորականները, փորձում մխիթարել, գոտեպնդել մարդկանց։ Զարա Կարենի, Գագիկ Հարությունյան, Եկեղեցական կյանք։